Հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, մենք քննարկում ենք մի օրենքի նախագիծ, որը թերևս ամենաշատն է քննարկվել եւ քննադատվել։ Քննարկվել է տարբեր մակարդակներում, սիրողական միջև մասնագիտական հանրույթ, քննադատվել է, որովհետեւ այստեղ բախվում են ծխողների եւ չծխողների շահերը, այստեղ բախվում է ծխախոտային ինդուստրիայի եւ առողջ ապրելակերպի ջատագովների կարծիքները, բայց եկեք տեսնենք, որ երբեմն նախագծին դեմ արտահայտվողները ոչ թե բովանդակային քննարկման մեջ են մտնում այս կամ այն իրավակարգավորման հետ կապված, այլ ուղղակի վկայակոչում են ծխողների իրավունքների պաշտպանությունը, ինչին կարելի է հակադրել չծխողների իրավունքի հարգումը։ Հարգելիներս, հիշենք, որ ծխելը դա մարդու բնական կամ անկախտելի իրավունքը չէ, ծխել ընդհանրապես իրավունք չէ, այլ վատ սովորություն, հետևաբար դրան կարելի է հաջողությամբ հակադրել չծխողների այն կարգախոսը, որ նրանք ունեն իրավունք ապրելու առողջ շրջակա միջավայրում, ինչի ամրագրված է սահմանադրությամբ։ Եվ եթե մենք նկատենք, թե ինչպիսի դիսկուրս է տեղի ունենում ընդհանրապես Հայաստանից դուրս, սա խնդիր է ամբողջ աշխարհի մակարդակով, հետևաբար այդ նպատակով է, որ մայիսի 31-ը աշխարհում հռչակված է որպես ծխախոտի դեմ պայքարի համաշխարհային օր, և ամեն տարի այն անցնում է որոշակի կարգախոսով, հիմնականում խրախուսելով 24 ժամյա ժուշկալությունը ծխախոտի բոլոր արտադրատեսակներից։ 2008 թվականից սկսած Հայաստանում հոկտեմբերի 12-ը նշվում է որպես ծխախոտի դեմ պայքարի օր, և այս օրվա շրջանակներում տարիներ շարունակ Հայաստանը ձեռնարկել է որոշակի քայլեր հակածխախոտային պայքարի ինչ-որ գործողություններ, բայց ռեալ իրական արդյունք գրեթե մենք չենք նկատել, այն պարզ պատճառով, որ դրանք եղել են ուղղակի կոսմետիկ լուծումներ։ Մենք բոլորը շատ լավ հիշում ենք, որ տարիներ շարունակ նախագահի աշխատակազմից մեզ հայտի և անհայտ հասարակական կազմակերպություններ, նախագահի աշխատակազմի գործընկեր Հայաստանի երիտասարդական հիմնադրամի միջոցով կազմակերպված մրցույթի արդյունքում ստացել են բազմաթիվ դրամաշնորհներ, մսխել են, այսպես ասած, հանրային միջոցները հակածխախոտային արշավներ կազմակերպելու համար։ Ինչու եմ ասում մսխող, որովհետև ուսումնասիրությունները ցույց են տվել, որ այդ կազմակերպությունները երբեմն եղել են անհայտ կազմակերպություններ, որևէ մոնիթորինգ չի արվել, թե ծրագիրն ինչպիսի արդյունավետություն է ունեցել, իսկ թե ինչպիսի դրական քայլեր են տեղի ունեցել կամ դրական ազդեցություն է կատարվել այս ոլորտում, ըստ էության դրանք գրեթե աննշան են, որովհետև այստեղ ընդամենը եղել են իրավիճակային կամ քարոզարշավային լուծումներ, բայց ոչ երբեք պետության կողմից դրված հստակ քաղաքականություն ասելու, որ մենք այլևս պիտի ունենանք անցուղ Հայաստան։ Եվ այս շրջանակում ես կարևորում եմ, որ պետությունը իր հակածխախոտային քաղաքականությունը պիտի ձևակերպի շատ հստակ և հատու, որով մենք նաև կվերահաստատենք մեր հանձնառությունը Հայաստանի Հանրապետության կողմից 2014 թվականին վավերացրած Առողջապահության համաշխարհային կազմակերպության ծխելու դեմ պայքարի շրջանակային կոնվենցիայի պահանջներին և առ այն, որ մենք հավակնում ենք լինել քաղաքակիրթ և անցուղ երկրներից մեկը։